Սամանագոտում հարաբերական կայում է, հիմնականում հրադադարի ռեժիմի խախտումներ արձանագրվում են արևելյան օպերացիոն ուղղությամբ, կուտական, կախակնի ուղղություններով, նաև Սոտկի և Վայոց ձորի մարզում Ջերմուկի ուղղությամբ։ Փոխհրաձգությունները, այսինքն առաջնային թակարակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտումները կան և նպատակային, և նաև եղանակային անբարենպաստ պայմաններում, մառախուղի պատճառով, նրանց կողմից նաև ձորերով անկանոն կարակահերթերի արձակում։ Ինչ վերաբերում է նպատակային կարակոսներին, հակառակորդը փորձում է կանխարգելել մեր կողմից ինժեներական կահավորման աշխատանքների իրականացումը, քանի որ մենք նախաձեռնել ենք լայնածավալ, մեծածավալ աշխատանքների իրականացում, ամարացնում ենք զբաղեցրած բնագծերը, դիրքերը, շրջանները։ Եվ տերմինաբանությամբ կոնկրետ այսքան են կործել, 50 թիվ են կործել, թե 60 թիվ են կործել, թե 70, ես հստակ չեմ կարող պատասխանել և չեմ կարող մեկնաբանել, թե անձիկ, ովքեր ներկայացնում են համապատասխան թվեր, ինչ ի նկատի ունեն։ Պարոն Ասլանյան, ձեր թույլտվությամբ անդրադառնամ սեպտեմբերի 16-ին, երբ դուք Ջերմուկում շատ կարևոր մի հայտարարություն արեցիք, ջոկատների ինչ-որ խմբերի ներթափացման մասին էր, որ այսպես շրջափակման մեջ էին մնացել, հստակ նշում եմ։ Այդ մխրճումները Ադրբեջանի զույգ կողմից իրականացվել են խմբերով, ջոկատներով, դրանց որոշակի խմբեր, ջոկատներ նաև գտնվում են մեր ստորաշրջանումների անմիջական հսկողության տակ, նաև շրջափակումների մեջ։ Սպասում ենք պաշարները վերջանան և ինքնուրույն հետ գան։ Ինչ եղավ այդ խմբի ճակատագիրը։ Սեպտեմբերի 16-ից հետո արդեն շուրջ անցել է 1.5 ամիս և նկարագրել ամբողջ 1.5 ամսվա զինված ուժերի գործունեությունը, դա կտևի 2-3 և 4 ավելի ժամեր։ Մենք ես խնդրում եմ մի քիչ հանգիստ հարցադրումները։ Հակառակորդի տարբեր ուղղություններով եղել են մի շարք խմբեր։ Մենք ունեցել ենք ոչ գծագրվող անհամաչափ առաջնագիծ, որովհետև գործողության արդյունքում առաջանում են և հակառակորդի մխրճումներ որոշ ուղղություններում, և մեր ստորաբաժանումները, որոնք գտնվում են համապատասխան ուղղություններում հակառակորդի շփման գծից առաջ, և դիրքային համապատասխան փոխհրաձգությունների արդյունքում հակառակորդի մխրճված ստորաբաժանումները իրենք հետ են քաշվել, նաև կրել են կորուստներ։ Դուք դրա մասին տեղյակ եք։ Բայց ասել եք նաև, որ 12-ը մնացել են։ Ինչ եղավ այդ 12-ի հետ, որի բնամթերք է, այսպես ասենք, պիտի սպառվեր և իրենք կգնան։ Հակառակորդի ստորաբաժանումները տալով համապատասխան կորուստներ հետ են քաշվել։ Հենց այդ Ջերմուկի ձեր ասած բանը, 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 Ջերմ